Կայացավ Գորիսի պետական համալսարանի խորհրդի նիստը խորհրդի նախագահ Վահե Հակոբյանի նախագահությամբ։ Համալսարանի ռեկտոր Յուրա Սաֆարյանը ներկայացրեց 2014 թվականի ֆինանսատնտեսական ուսումնագիտական գործունեության արդյունքները։ Այս տարի մեր երիտասարդ դասախոսների 5 հոգի պաշտպանել են տեխնազուգական թեզեր և ստացել լիցյուների տեխնազուգի դիտական հաստատություն։ 3 հոգի ևս կպաշտպանեն թեզեր և ուղիղ 1 տարի հետո մենք այդ հավատարմական գործընթացի հետ շեմը կհաղթահարենք արդեն, մեր դասախոսների կեսից ավելին արդեն լինելու են գիտական աստիճաններ ունեցող։ Յուրա Սաֆարյանն ընդգծել է, որ իրականացվող ծրագրերը նպատակաուղված են կրթության արդյունավետության բարձրացմանը։ Համալսարանում նաև տեխնիկապես վերազինվելու ուղղությամբ են աշխատանքներ տարվում։ Շուտով ներառական կրթության համար նոր լսարան կբացվի։ 6.5 միլիոն դրամի չափով արդեն սարքավորումները ձեռք են բերվել և փետրվար ամսից մեզ ներառական կրթության ուրեմն լսարանը կամ կաբինետը պատրաստ կլինի կրթական գործունեությունը։ Հաստատվել է նաև նոր մասնագիտությունների ցանկը 2016 թվականի ընդունելությանը դիմորդները նոր մասնագիտության ընտրության հնարավորություն կունենան։ Գորիսի պետական համալսարանը հաստատել է մասնագիտությունների նոր ցանկը, որը իրենից ներկայացնում է խոշորացված մասնագիտությունների ցանկ և 2016 թվականին արդեն համալսարանը իր ընտրությունը կկատարի այդ մասնագիտությունների նոր փոփոխված ցանկով։ Խորհրդի նախագահ Վահե Հակոբյանն առաջարկեց նոր մասնագիտությունների ընտրության հարցում ուշադրություն դարձնել, պատրաստել կադրեր, ովքեր աշխատաշուկայում կլինեն մրցունակ, մասնագիտական հմտություններով և կարողություններով օժտված երկրի սոցիալ-տնտեսական պահանջմունքներին համապատասխան։ Այս տարվա ընթացքում արդեն 123,000 մարդ է ստայլա, հետևից բերմանային ենթակառուցվածքների զարգացում և ընդհանրապես ծառայությունների որակի ստեղծում և ընդհանրապես որակի բարձրացում։ Կարծում եմ, ուղղությամբ այն մասնագիտական հարցերն են և միգուցե նաև ինստիտուտը փորձի այդ ուղղությամբ մտածել և իր ռազմավարության մեջ հետագայում նաև ներկայացնել։ Խորհրդի նիստի մասնակիցները բարձր են գնահատել իրականացված ծրագրերի արդյունավետությունը, հանդես եկել նոր առաջարկներով։